Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանի համոզմամբ կառավարության ձեռնարկած քայլերի արդյունքում 5 տարի հետո Հայաստանում էլ անմշակ հողեր չեն լինի։ Նման հայտարարություն Կարապետյանն արեց այսօր հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ, երբ խոսում էր գյուղ ոլորտի անցած տարվա արդյունքների և նախարարության այս տարվա ծրագրերի մասին։ Եվ այն ծրագրերը, որոնք այսօր իրականացվում են պետության կողմից, այն աջակցությունները, որոնք տրվում են գյուղացական տնտեսությունների, Հանրապետության նախագահի անձնական այն հանձնարարականները, որ կա առաջ կան գյուղի զարգացման համար, հենց դրանք բերելու են մեր ամբողջ հողատեսքերի լրիվ լիարժեք օգտագործման, որը կբերի նաև գյուղացական տնտեսությունների եկամուտների ավելացման։ Կարապետյանը հիշեցրեց, որ անցած տարի գյուղատնտեսության ոլորտը Հայաստանում աճել է 14.1%-ով, բարենային ապրանքների առանձին տեսակների գծով պարզվում է ունենք բավականին տպավորիչ աճ, օրինակ պտղի արտադրանքը ավելացել է 83.7%-ով, բոստանային մշակաբույսերինը 36.5%-ով, իսկ հացահատիկային մշակաբույսերինը 34.8%-ով։ Եթե անցած տարի գյուղ ոլորտում գրանցվել է ավելի քան 14% աճ, իսկ մյուս կողմից էլ արդեն պաշտոնական տվյալների համաձայն նվազել է Հայաստանի բնակչության թիվը, ապա նախարարը ինչպես կբացատրի, որ անցած տարի պարենային ապրանքները թանկացել են ավելի քան 11%-ով, չէ՞ որ եթե մթերքը շատացել է, իսկ մարդիկ քչացել են, ապա գները պետք է իջնեն, ոչ թե աճեն։ Ընդհանրապես, համաշխարհային շուկայում պարենային ապրանքների գների բարձրացման միտում կա, և ինչքան էլ արտադրության ծավալները ավելանում են, գները ոնց որ չի իջնում, ամբողջ աշխարհում է դա, որովհետև այդ արտադրության ծավալներին զուգահեռ մարդկանց թվականակը ավելի արագ է աճում, քան թե պարենային ապրանքների արտադրության ծավալները։ Հացամթերքները 34% ավել արտադրվել, իրենց ասելով եղել է ռեկորդային բերք, հացի միջին գները բարձրացել է 10-19%, իրենցից թվերով։ Ոնց կարող է երկու բնական թիվ գումարեն, գումարը ստացված այդ թվերից փոքր լինի, այսինքն կարելի է իրենքին գումարել 4 և պատասխանալի ոչ թե 7, ասենք 2։ Այսինքն այդ թվերը չեն համապատասխանում իրականին։ Բացարձակ բլեֆ է, գյուղ մթերքների առևտուրը պակասել է նույն ստատիստիկայով 15%։ Հասկանում եք, գյուղատեսական շուկաներում առևտուրը պակասել է 15%։ Այսինքն ապրանքը քշացել է։ Մի կողմից ավել են արտադրել, այս մարդիկ չեն ծախել, այս արտադրողները խռովել են սպառողներից, չեն վաճառում իրենց արտադրանքը։ Ըստ Կարապետյանի, այս տարի պետական աջակցությամբ գյուղացիական տնտեսություններին կտրամադրվի շուկայական գնից ցածր ազոտական պարարտանյութ, 1 պարկը 6000 դրամ, որն իր մեջ ներառում է նաև տեղափոխման ծախսը, և դիզվառելիք, 1 լիտրի դիմաց գյուղացին կվճարի 350 դրամ։ Սակայն հենց դիզվառելիքի հետ կապված հարցեր առաջացան, պարզվեց գյուղնախարարությունը առանց մրցույթի է ընտրել ֆլեշ ընկերությանը, որը և պետք է մատակարարի դիզվառելիքը։ Գնումների կազմակերպման գործընթացը շատ երկար է տևում, դա ընդհանրապես 1-2 ամիս կտևեր, որովհետև ընթացակարգեր կան։ Եվ երկրորդը, մենք ընտրել ենք այն կազմակերպությունը, որը տարիներ շարունակ և հատկապես վերջին տարիներին ավելի մատչելի գներով և ավելի որակյալ դիզելային և վառելանյութ է ներկրում և Հանրապետությանը մատակարարում։ Այդ պարագայում ինչ եք կարծում, դա օրենսդրության խախտում չէ։ Ոչ մի խախտում չէ օրենսդրական, ես դրա մեջ ոչ մի խախտում չեմ տեսնում։ Իսկ այդ կոռուպցիոն ռիսկեր չկան։ Ոչ։ Այսինքն ինչ կոռուպցիոն ռիսկ պետք է լինի, ես չեմ հասկանում։ Չէ, դա եթե տարիներ շարունակ առանց մրցույթի։ Եթե այսօր շուկայում վառելիքը վաճառվում է 450 դրամով, իսկ մենք գյուղացուն տալիս ենք 350 դրամով, ինչ կոռուպցիա։